Շինարարության և բարեկարգման վարչություն, խնդրեմ։ Պարոն Ավինյան, մենք ունենք 2022 թվականից անցողիկ աշխատանքներ, թվով 26 աշխատանքներ, որոնց մեջ մտնում են մանկապարտեզներ, այգիներ, ընդհանուր առմամբ կատարողական առումով ունենք միջինը 70% ընդհանուր աշխատանքների. 2023 թվականի աշխատանքների որոշ աշխատանքներ մեկնարկել են, մի հատվածը գտնվում է պայմանագիր և համաձայնագիր կնքելու փուլում։ Մանկապարտեզների մասին քիչ ավելի մանրամասն ներկայացնեմ։ Շենգավիթ վարչական շրջանի 137 մանկապարտեզում ունեն կատարողական 75%, աշխատանքների ավարտը մայիսին, 143 մանկապարտեզ 86%, աշխատանքների ավարտը հունիս, բայց ավելի վաղ կավարտվի։ 15 մանկապարտեզ արդեն ավարտական փուլում ենք, Մալացիայի 77 և 95 մանկապարտեզները 60%-ական ունեն կատարողական, հունիս և հուլիս ամիսներին են ավարտվում աշխատանքները, բայց ավելի վաղ կավարտվեն։ 44, Աչաբնյակի 44, 50 մանկապարտեզները ևս 60% կատարողական ունենք, օգոստոս և սեպտեմբեր ամիսներին են ավարտականները, բայց կա այնպիսի տպավորություն, որ շուտ կավարտեն։ Դավթաշենի 61 մանկապարտեզը 50% է կատարողականը, ավարտը սեպտեմբերին։ Մենք պոլիկլինիկաների հետ կապված ունենք աշխատանքներ, թվով 4 պոլիկլինիկաներ այս պահին շինարարական ընթացքի մեջ են, թիվ 5 պոլիկլինիկայում աշխատանքները 60%-ով կատարված են, ֆինանսական կատարողականի մասին է, իսկ դե ֆակտո կատարողական ավելի բարձր է այդ 5 պոլիկլինիկայում։ 8 պոլիկլինիկայի Կիլիկիա մասնաճյուղում, 11 պոլիկլինիկայում նոր են մեկնարկի աշխատանքները, բայց արդեն մոտ 35% ունեն կատարողական, քանդման աշխատանքներն են հիմնականում։ 12 պոլիկլինիկայում էլ 50-60%-ի մոտ կատարողական ունենք, հիմնականում այդպես։ Խնդրահարույց օբյեկտներից մեզ մոտ Երևան տրանսի Լենինգրադյան փողոց 16 հասցեի վարչական շենքի կառավարման կենտրոնում է, որտեղ շինարարական մեկնարկը չենք կարողանում տալ, որովհետև այնտեղ ունենք 4 բնակեցված ընտանիք, այդ հարցով պետք է ավելի մանրամասն հասկանանք ինչ ենք անելու։ Մուշականի կոյուղատարի կառուցման աշխատանքների հետ կապված պայմանագիրը կնքելու հետ կապված որոշակի խնդիրներ ունենք, սպասում ենք իրավաբանական վարչությունից պատասխանը գա, որ ըստ դրա հասկանանք պայմանագիրը, որ կազմակերպության հետ են կնքելու։ Եվրոպական ներդրումային ծրագրերի Արևելյան Եվրոպայի էներգախնայողության և շարժական միջավայրի գործընկերների հիմնադրամի համաֆինանսավորմամբ մանկապարտեզների կատարողականների մասին ներկայացնեմ, պարոն Ավինյան։ Էրեբունի վարչական շրջանում ունենք 38%, 74 մանկապարտեզը, որը հիմնովի է, զրոյից կառուցվում է, ունենք 38% արդեն կատարողական, 48 մանկապարտեզը ավարտական փուլում է, 22 և 23 մանկապարտեզների աշխատանքները դանդաղ են ընթանում, դրան զուգահեռ աշխատանքները ընդհատել ենք, դադարեցրել ենք, պարոն Ավինյան, այնտեղ որոշակի խնդիրներ ունեն, պետք է քննարկենք, հասկանանք շարունակությունը ինչպես ենք անելու աշխատանքների։ 81 մանկապարտեզ ավարտական փուլում է, 109-110 ևս աշխատանքները դադարեցրել ենք, ունենք 70%, այնտեղ էլ շին հրապարակների կահավորման և քաղշին նորմերով արտահագուստի առկայությունն է բացակայում և նաև տեսանկարահանող սարքերի բացակայությունը, որոշակի ժամանակ ենք տվել աշխատանքները դադարեցրել ենք, որպեսզի ամբողջությամբ համապատասխան ՀՀ գործող նորմերին նոր ընթացք տանք աշխատանքներին։ Եթե այլ հարցեր կան, ես արդեն տեղային պատասխան եմ, պարոն Ավինյան։ Պարոն Գրիգորյան, այս տարի քանի հիմնանորոգված մանկապարտեզ ենք ունենալու, այս տարվա, այսպես ասած, ավարտական ծրագրով, 16, եթե չեմ սխալվում։
Եվրոպական ներդրումային բանկի միջոցներով 10. Ես ասում եմ նաև 22-23-ի, երբ որ մեկնարկել նույնիսկ 22-ին, 10 մանկապարտեզ Եվրոպայի ներդրումային բանկով, 12 մանկապարտեզ ՄԱԶԾ համաֆինանսավորման 20%, այս պահին նախագծվում է, ու այս տարի մեկնարկը տրվելու է, պարոն Ավինյան, 7 մանկապարտեզ. Այս 12-ը, որ ասում եք, սրանք ամբողջական հիմնանորոգման մասին է, թե տանիքների։ Այո, թե տանիքների։ Ոչ, ոչ, ՄԱԶԾ 20% համաֆինանսավորմամբ դրանք են մանկապարտեզները, որոնք էներգախնայողության տարի կիրառումի պարագայում 20% վերադարձ է արվում, հիմնական նախագծումը արվում է և մրցույթը կատարվում է Երևան քաղաքի բյուջեով ու միջոցներով։ Եվ ունենք 7 մանկապարտեզ, որ այս տարի շինարարությունը կսկսվի։ Եթե կարելի է, ես դրանք թվարկեմ, որոնք են լինելու։ 24 մանկապարտեզ Արաբկիրի, նոր տիպային մանկապարտեզը երբ էլ կառուցենք, Խարբերդի 23-րդ փողոցի մանկապարտեզը, Ավան վարչական շրջանի 55 մանկապարտեզը, Ծարավաղբյուր փողոցում Ավանի մանկապտիպային մանկապարտեզի կառուցումը, այս պահին նախագծով ունենք արդեն ընթացիկ նախագծման գործողություններ են տեղ ունենում, 37 մանկապարտեզը, Նոր Նորքի 108 մանկապարտեզը և Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի 87 մանկապարտեզը։ Շնորհակալություն, պան Գրիգորյան, հաղթանակի կամրջում ո՞նց են աշխատանքները։ Հաղթանակ կամրջի ձախ, այստեղից ձախ կողմը արդեն սալիկապատման աշխատանքներն ավարտվել են, գրեթե ավարտվել են, աջ կողմում Վեոլայի հետ որոշակի հարցեր ունենք, որտեղ այնտեղ խողովակներ են գնում, պետք է հասկանանք, եթե այդ խողովակները փոխվելու են, փոխվեն, նոր մենք այդ սալիկապատումից առաջ պետք է այդ հրամուղու սալերը փոխենք, որտեղ այնտեղ ունենք խնդիր, հիմա Վեոլա ջրի հետ, եթե պատասխանը շուտ ստանանք փոխվելու կամ չփոխվելու հետ կապված, մենք մեր աշխատանքներին ընթաց կտանք։ Տեղեկացնեմ նաև անվահեցերի, այս շաբաթ կփորձենք անվահեցերը ամբողջությամբ ավարտել, որպեսզի ճանապարհը նորից բացենք երթևեկության համար։ Ձեր կանխատեսմամբ երբ կավարտենք ամբողջական աշխատանքները, լուսավորությունը չհաշված, լուսավորությունը առանձին։ Հունիսի կես, ամենա վատ դեպքերով հունիսի կես ավարտած ենք լինելու։ Շատ լավ, շնորհակալություն պան Գրիգորյան, պան Գրիգորյան, մենք նախորդ շաբաթ, եթե չեմ սխալվում, կամ երկու շաբաթ առաջ քննարկում ունեցանք հաշվանդամություն ունեցող անձանց մատչելիություն ապահովելու վերաբերյալ և պետք է խնդրեմ հանձնարարական ֆիքսենք նախագծանախահաշվային փաստաթղթեր պատվիրելիս, նույնիսկ շատ խիստ ուշադրություն դարձնել սակավաշարժ անձանց մատչելիության հատվածին և նույնիսկ եթե խնդիրը լինում փորձաքննությունից հետո հետ ուղարկել վերանախագծման։ Այսինքն սրան հատուկ ուշադրություն պետք է դարձնենք և խոսքը վերաբերում է և մանկապարտեզներին, և պալիկլինիկաներին, և մայթերին, որևէ բան, որ շին բարեկարգման վարչությունը իրականացնում է, որևէ ծրագիր, հատուկ ուշադրություն ենք դարձնում հաշվանդամություն ունեցող անձանց խնդիրներին և այդ ստանդարտները պահպանում ենք։ Խնդրեմ, պան Խուդինյան, պան ունեիք ասելու։ Պան Մաչյան, ես կարծում եմ ձեր բլոկով էլ համապատասխանաբար նույնը պետք է իրականացնել, այսինքն այն կառուցապատողները, որոնք որ դիմում են շինթույլտվությունների, հատուկ ուշադրություն պետք է դարձնենք մատչելիության հարցին և եթե նույնիսկ կրկին փորձաքննությունից հետո ենք նկատել, որ կա խնդիր, ուղարկում ենք վերանախագծման։ Այս հարցը և երկրորդ հարցը ես բազմաթիվ անգամ լսել եմ, որ դենդրո նախագծերի հետ կապված միշտ խնդիրը առաջանում, այսինքն ավարտական ակտեր ստանալուց դենդրո նախագծերը փաստացի չեն իրականացվում, կանաչապատումը չի իրականացվում և կարծում եմ ԳԱՍԿ-ի հետ պետք է ֆիքսենք
այնպիսի աշխատանքային ռեժիմ, որ մինչև որ կանաչապատման աշխատանքները ավարտված չլինեն, ավարտական ակտ չտանք ուղղակի։ Այս տեսակի պրոցեսով գնանք, որովհետև կարծում եմ բոլոր մնացած ձևերով էլի ինչ-որ հնարավորություններ կգտնեն մեր գործընկերները դենդրոնախագծերը պատշաճ չանելու։